Սասնա ծռեր խմբի անդամ Հովանես Հարությունյանի ոտքի վիրահատությունը ձգձգվում է, պաշտպան նահազանգում է նրա վիրավոր ոտքին, գույնը մքացել է։ Թեմայի շուրջ առավել մանրամասն կզրուցենք փաստաբան Հայարփի Սարգսյանի հետ։ Հայարփի, արդեն 3-րդ ամիսն է ձեր պաշտպանյալին չեն վիրահատում, ինչպես են դա բացատրում բժիշկները։ Ուրեմն Էրեբունու բժշկական կենտրոնի բժիշկները, ովքեր որ առաջին օրը ընդունել էին Հովանես Հարությունյանին, մեկ ամիս առաջ նշեցին, որ նրան վիրահատելու անհրաժեշտություն չկա, իսկ մեկ ամիս հետո արդեն պարզ կլինի։ Չնայած հուլիսի 26-ին, երբ նրան ոտքից ընդամենը որոշ բեկորներ էին հեռացվել և բուն վիրահատություն չէ իրականացվել, դրանից հետո նշում էին, որ բարդ վիրահատություն է սպասում Հովանես Հարությունյանին, քանի որ նրա վնասվածքը շատ բարդ հատվածում է ոտքի, և դրանից հետո տարբեր ժամանակահատվածներ էին նշում, պարբերաբար ձգձգում էին, թե վերքը պիտի լավանար, այսինքն այդպես էին բացատրում, հետո արդեն փոխվեց ինչ-որ իրավիճակ և նրանք նշեցին, որ այլևս վիրահատության անհրաժեշտություն այդ ժամանակահատվածում չկա, պետք է սպասել մեկ ամիս, չնայած մեկ ամսից ավել է անցել, բայց որևէ տեղեկություն չունենք։ Իսկ դատապարտյալների հիվանդանոցում հնարավոր է կազմակերպել պատշաճ բուժօգնություն, շատերը նշում են, որ այնտեղ պայմաններ չկան, ընդհանրապես չի ցուցաբերվում բուժօգնություն, դեղեր չկան։ Ուրեմն բազմիցս իմ կողմից բարձրացանվել է դատապարտյալների հիվանդանոցի պայմանների վերաբերյալ, թե այնտեղ ինչ պայմաններ են և արդյոք հնարավոր է թե ոչ, չնայած որ նշվում էին, որ դրանք ստահոտլուր են, այնուամենայնիվ իմ կողմից բարձրացանվածը մարդիրանքների պաշտպանության կողմից, պաշտպանի գրասենյակի կողմից արձանագրվել էր և այդ արձանագրություններն ուղարկվել են ինձ, նշվել են այն պայմանները, որոնք որ իսկապես առկա են դատապարտյալների հիվանդանոցում, և կարծում եմ, որ հնարավոր չէ այնտեղ կազմակերպել Հովանես Հարությունյանի բուժումը։ Վերջին անգամ երբ եք տեսակցել ձեր պաշտպանյալին և արդյոք նա կարողանում է ինքնուրույն տեղաշարժվել։ Հովանես Հարությունյանին տեսակցել եմ քիչ առաջ, տեղաշարժվել նա հենակների միջոցով աջ ոտքի վրա հենվելով է տեղաշարժվում, ձախ ոտքը, կներեք, ձախ ոտքի վրա, աջ ոտքը, որը որ վնասված է, ընդհանրապես գետնին արդեն այս վերջին ժամանակահատվածում չի կարող դնել և ուժ գործադրել։ Իսկ բուն գործից ինչ քնչական գործողություններ են կատարվում, իհարկե նախաքննական գաղտնիք չբացելով, կասեք։ Նախաքննական գաղտնիք իհարկե չեն կարող բացել, բայց ծանոթանում են արված փորձաքննություններին, դրանց արդյունքներին, այդքանը։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր հյուրը փաստաբան Հայարփի Սարգսյանն էր։